Biz kimi adıma vurduk? Çare! Բարև ձեզ։ Բարև ձեզ, այսօր կխոսենք մոդայից եւ առևտրից։ Նու ավելի ճիշտ շոփինգից, որովհետեւ ոնց որ հիմա մոդայը ասել է, որովհետեւ առևտրի մեջ մի տեսակ խառը կանաչի ու ոսպել է մտնում։ Մոդան արտահայտ հիմա տարբեր տեղ, տարբեր ձևերով, սկսած հագուստից, վերջացրած սոցիալական կայքերով։ Օրինակ, եթե առաջ մոդա էր Facebook-ում ստատուս գրելը, ստատուսներ գրելը, հիմա մոդա է ստատուսներին կպնելը, ասեմ ավելին, ստատուսներով ստատուսներին կպնելը։ Ինչ որ մեկը ստատուսա գրում, թե ինչքան է ինքը ներվայնանում անկապ ստատուսներ գրողներից։ Կանայք տղամարդկանցից շատ ավելի մեծ գումարներ են ծախսում հագուստի եւ տարբեր իրերի վրա, բայց այդ գումարները նրանց հիմնականում տալիս են տղամարդիկ։ Այսինքն ի՞նչ է դուրս գալիս, կանայք հագնվում են, իսկ մենք հագնում ենք։ Բացի մեծ գումարներից կանայք նաև շատ ժամանակ են ծախսում շոփինգի վրա, նրանք խանութում մի քանի ժամ ընտրում են ինչ հագուստ գնել, բայց հետո արդեն տանը ինչ-որտեղ գնալուց առաջ արդեն այդ ամբողջ հագուստների մեջ մի քանի ժամ էլ ընտրում են, թե ինչ հագնեն։ Չէ, իրոք, եթե նույնիսկ տղամարդիկ որոշում են իրենք իրենց համար ինչ-որ բան գնել, դրանով չի սահմանափակվում։ Օրինակ, եթե տղամարդը որոշում է գնել կապույտ կոստյում, ենթադրենք 100 000 դրամով, մի հետքան էլ պիտի տա կնոջ համար համապատասխան գույնի զգեստ առնի, որտեղ գնալուց իրար հետ սազեն։ Կամ ասենք տղամարդը, ենթադրենք $200 ծախսել է, գնացել է Լևի։ Մի կրկնակի էլ պիտի ծախսի, որ կնոջ համար թանկանոց ինչ-որ բան նվեր առնի, որովհետև կինը իմացել է, որ ինքը գնացել է Լևի։ Նիհար լինելն է հիմա շատ մոդա։ Գիտեք, կան կանայք ու աղջիկներ, որոնց մոտ նիհարելու ցանկությունը հիվանդագին բնույթ է կրում։ Ես 50 կիլո եմ, տենց ոնց կլինի։ Բայց ինչքան ես ուզում լինել։ Դե գոնե 45։ Ինձ թվում է, եթե դրած եղունգներդ ու թարթիչներդ հանես ու մեյքափդ մաքրես, 45 էլ չէ, մի 40 հաստատ կլինես։ Կան հիմա աղջիկներ, որոնց մոտ գիրքն է մոդա, այսինքն բռնած փողոցով քայլելը։ Հարցնում ես ինչ գիրք, ասում ես Պաբլո Կոելյո, հենա վրեն գրած է, իսկ մեջը ինչ է գրած, ոնց մեջն էլ է գրած։ Առաջվա քեֆերը հիմա դարձել են փարթի, խաշ փարթի։ Ինչ է նշանակում խաշ փարթի։ Գնում ես փարթի ու տեսնում ես, որ ոչ մեկի դեմքը այդ բառին չի համապատասխանում։ Մեզ մոտ արդեն մոդա է դարձել արտասահմանյան տոները նշելու, ավելի ճոխ ենք նշում, քան մեր հայկական տոները, օրինակ Հելովինը։ Մեր համար օտար է տեսնել մեր փողոցներում ինչ-որ վախենալու կերպարանքով ու դիմակներով մարդկանց, մանավանդ որ կան մարդիկ, որոնք հանգիստ կարող են դիմակ չհագնել ուղղակի դրանից բացի փոքր։ Ու ես չեմ զարմանա, որ մենք մի 50 տարի հետո ասենք Հելովինը հին հայկական տոն է։ Ամերիկացիները մեզանից են գողացել։ Ինչ ենք մենք ուզում նմանվել ամերիկացիներին, ինչ ենք մենք ձգտում դեպի ուրիշ բարքեր։ Պետք չի համատել, Ամերիկան շատ ազատ երկիր է, շատ։ Այնքան ազատ, որ դու հանգիստ կարող ես մտնել Վիկտորիա Սիկրետի խանութ ու կնոջդ համար ներկրազյաս գնել։ Եթե կնոջը դուրը չգա, դու կարող ես հագնել։ Այդքան ազատ երկիր է։ Միգուցե այնտեղ նորմալ է, որ գեյերը շատ են։ Իրանք շատ են, իրանց գործերը լավ է, իրանք լավ առաջ են գնում։ Բայց պարադոքս է, չէ՞, որ հետևով կարելի է տենց առաջ գնալ։ Հայկական հեռուստատեսություն չնայելն է հիմա մոդա։ Մեր տանը բոլոր հայկական ալիքները անջատած են, մենք հիմնականում ռուսական հաղորդումներ ենք նայում։ Մանավանդ հումորային հաղորդումները ընդհանրապես համեմատելու չեն մեր հումորային հաղորդումների հետ։ Համաձայն եմ, լավն են։ Ու կան բաներ, որոնք իրոք համեմատելու չեն։ Ինձ կներեք իհարկե հազար անգամ, բայց ես երբեք այս բեմից չեմ կարող ասել «Օպա» բառի հայերեն տարբերակը։
կարող եմ ասել հետույք, լավագույն դեպքում քամակ, բայց այն ամբողջ էությունը արտահայտող այն ընդամենը երկու տառանոց բառը ես չեմ կարող ասել։ Կանանց ավտոմեքենա վարելն է, հիմա մեզ մոտ շատացել, տեսնում ենք, աշխարհում միշտ կար, հիմա մեզ մոտ գնալով շատանում է, բայց ասեմ ձեզ, որ մեզ մոտ կանայք շատ ավելի լավ են վարում ավտոմեքենա, քան նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ես այնտեղ մի անգամ պայմանավորվել եմ իմ ծանոթ աղջիկներից մեկի հետ, պետք է գար ինձ ավտոմեքենայով վերցնել, միասին ինչ-որ տեղ գնայինք։ Դուրսը կանգնած սպասում էի Միա Կողմանի փողոցի վրա, սպասում էի, որ գար, եկավ այն կողմից, կանգնեց, վրես, ու ասեց, որոշել ես ուր են գնալու, ասի հա, բժիշկի։ Ծիծաղում եք, բայց Ամերիկայում այս պատմությունը որ պատմե, այսինքն նույն ձև ծիծաղում էին, որովհետև այնտեղ որ պատմե, հակառակն էի ասում։ Շնորհակալություն, Չարենս, ձեզ համար։